Եթե ազգային անվտանգության հետ կապված, պետական անվտանգության հետ կապված որևէ խնդիր, որևէ խնդրի հետ կապված առնչվող որևէ փաստաթուղթ, որևէ ապացույց հանդիսացող գործիք, որևէ, չգիտեմ, էլեմենտ կհայտնաբերեն իմ գրպանից, իմ անկողնուց, իմ էլ չգիտեմ որտեղից, ես խնդիր չունեմ, ես օքեյ եմ, եթե դա վերաբերում է պետական անվտանգությանը։ Բայց եթե իմ հեռախոսը վերցնում են եւ այնտեղ կարդում են իմ եւ որևէ մեկի, տղամարդ թե կին, անձնական նամակագրությունը եւ սպառնում են, որ կտանք ձեր կնոջը, կտանք ձեր տղաներին, կհրապարակենք, ես եմ ավելի անբարոյական, թե տանողները։ Դա ճնշում չի։ Եթե ես իմանայի, հալա շնորհակալ եմ, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներից ոչ բոլորն են ծանոթացել այդ ամեն ինչին, բայց եթե ես իմանայի, որ իմ նախկին գործընկերներին այնպիսի վիճակի մեջ կդնեմ, որ իրանք այդքան կիջնեն, որ կկարդան իմ անձնական նամակագրությունը, մի հատ էլ ինձ անբարոյական կասեն, ես առանց վարչապետի խնդրանքի էլ մանդատից կհրաժարվեի, որ այդպիսի վիճակ չլիներ իմ նախկին գործընկերների համար։ Բա Քյարամյանը ելույթ ա ունենում, ասում է, երկու հոգի զանգել են, ասում են, որ սենց-սենց ձեր տղայի գործով։